Ողջույն հարգելի հերոստատիտողներ, եթերում է շախմատ հաղորդաշարը։ Հաղորդման սկզբում, ինչպես միշտ, անդրադառնանք այս շաբաթվա ընթացքում տեղի ունեցած կարևորագույն շախմատային նորություններին։ Բուդապեշտում շարունակվում է շախմատի 45-րդ օլիմպիադան։ Հայաստանի տղամարդկանց հավաքականը 8 տուրից հետո գրանցել է 6 թիմային հաղթանակ և 12 միավորով գտնվում է 14-րդ տեղում։ 8-րդ տուրում Հայաստանի հավաքականը մրցեց տանտերերի հունգարացիների հետ և ցավալիորեն պարտվեց 2-5-1 հաշվով։ Այս պահին տղամարդկանց մրցաշարի առաջատար երյակը ունի հետևյալ տեսքը. Հնդկաստան 16 միավոր, Ուզբեկստան 14, Հունգարիա 14։ Հայաստանի կանանց հավաքականը գրանցել է 6 թիմային հաղթանակ, 1 ոչ ոքի և պարտվել է միայն առաջատար Հնդկաստանի հավաքականին։ Այս պահին մեր աղջիկները 5-րդ հորիզոնականում են և 9-րդ տուրում կմրցեն Ուկրաինայի թիմի դեմ։ Կանանց մոտ առաջատար երյակը հավասար 14 միավորով կիսում են Հնդկաստանի, Լեհաստանի և Ղազախստանի հավաքականները։ Մրցաշարի ավարտին մնացել է 3 տուր։ Մեր երկու հավաքականներից էլ սպասենք հաղթանակներ։ Հայազգի շախմատից Լևոն Արոնյանը, որը հանդես է գալիս ԱՄՆ-ի հավաքականի կազմում 4-րդ խաղատախտակի վրա, մասնակցել է 7 խաղի ու վաստակել 6.5 միավոր։ Պետք է նշել, որ Ամերիկայի սուպեր ընտրանին, ի տարբերություն Արոնյանի, վատ է հանդես գալիս և ետ է մնում առաջատարներից։ Զուգահեռ շախմատի օլիմպիադային Երևանում կայացան Հայաստանի տղամարդկանց և կանանց կիսաեզրափակիչ մրցաշարերը։ Հայաստանի տղամարդկանց առաջնության առաջին խմբի մրցաշարին մասնակցելու իրավունք են ստացել հետևյալ շախմատիստները. Առաջին տեղ ՖԻԴԵ-ի վարպետ Էրիկ Գասպարյան, երկրորդ տեղ ՖԻԴԵ-ի վարպետ Սարգիս Սարգսյան, երրորդ տեղ ՖԻԴԵ-ի վարպետ Վահե Սուկյասյան, չորրորդ տեղ Վլադիմիր Շահինյան։ Հայաստանի կանանց առաջնության առաջին խմբի մրցաշարին մասնակցելու իրավունք են ստացել 10 շախմատիստուհիներ, իսկ առաջատար երյակը ուներ հետևյալ տեսքը. Առաջին տեղ Վիկտորիա Շարաջյան, երկրորդ տեղ Անիտ Հավակալյան, երրորդ տեղ Նարե Հովակիմյան։ Այժմ մենք անդրադառնում ենք շախմատի աշխարհի չեմպիոններին և այսօր կխոսենք Էմանուել Լասկերի մասին։ Էմանուել Լասկերը ծնվել է 1868 թվականին Լեհաստանում հրեական ընտանիքում։ 11 տարեկանում տեղափոխվել է Գերմանիա եղբոր մոտ մաթեմատիկա սովորելու նպատակով։ Եղբայրը, լինելով ուժեղ շախմատիստ, Լասկերին սովորեցնում է շախմատ խաղալ։ Եվ որոշ ժամանակ անց Էմանուելը գերազանցում է եղբորը։ Նա տիրապետում է յուրօրինակ խաղային ոճի, իսկ նրա ամենաուժեղ կողմերն առայսօր համարվում են դիրքային զգացողությունը և վերջնախաղը։ Շատ կենսագիրներ և հետազոտողներ Լասկերին համարում են շախմատի հոգեբանական մոտեցման բացահայտող։ Նա կարող էր գնալ իր համար վատ դիրքերի, որպեսզի հետո խաղը տաներ հակառակորդի համար հնարավորինս անհարմար հունով։ Պետք է նշել, որ Լասկերը շատ զարգացած անձնավորություն էր։ Նա մաթեմատիկական և փիլիսոփայական գիտությունների դոկտոր էր։ Հայտնի դեպք է, որ ինքն Էյնշտեյնը Լասկերին հանդիպելուց հետո ասել է, որ ընդամենը լսողի տերում էր։ Հաղթելով Շտեյնիցին 1894 թվականին, Լասկերը պահպանում է չեմպիոնական տիտղոսը 27 տարի, ինչը ռեկորդային ձեռքբերում է շախմատում։ Նա շարունակում է հանդես գալ բարձր մակարդակում մինչև 68 տարեկան։ Աշխարհի երկրորդ չեմպիոնը պարբերաբար դադարեցնում էր իր շախմատային ելույթները մի քանի տարով, որպեսզի զբաղվի մաթեմատիկայով և փիլիսոփայությամբ։ Նրա գիտական գլխավոր ձեռքբերումը մաթեմատիկական թեորեմն էր, որը կրում էր իր և Էմի Նյոթերի անունը։ Բացի դրանից, Լասկերը հրապարակել է փիլիսոփայական աշխատություններ և գեղարվեստական ստեղծագործություններ, ինչպես նաև գրել է մի քանի շախմատային գիրք։ Այսօր մենք կվերուցենք 1895 թվականին Սանկտ Պետերբուրգում կայացած Պիլսբերի Լասկեր Պարտյան։ Այժմ խոսքը փոխանցում եմ իմ գործընկեր Վարդան Մելքոնյանին։ Ողջույն հարգելի շախմատասերներ, աշխարհի երկրորդ չեմպիոն Էմանուել Լասկերի Պարտյան, որն այսօր կներկայացնենք, հավացվել է 1895 թվականին սպիտակներով Գարի Պիլսբերի, սևերով Էմանուել Լասկեր։ D4 D5 C4 եւ 6 C3 C6 Ձ3 C5 այսպես կոչված բարելավված տարաշի սկզբնախաղ։ Պիլսբերին պատասխանում է փիղ Ժ5։ Նշեմ, որ ավելի հաճախ այս դիրքում խաղում են CD եւ երկու դեպքում էլ ED-ին սպիտակները խաղում են Ժ3։ Հիմնական շարունակությունն է, որտեղ որոշակի առավելություն ապահովում են նրանք, ինչպես նաեւ Ձ5-ին խաղում են E4, Ձ3, BC, նույնպես որոշակի առավելությամբ սպիտակների։ Փիղ Ժ5-ին
Լասկերը պատասխանում է CD. Թագուի վերցում է D4, ձի C6. Գարի Պիլսբերին այստեղ ընտրում է թագուի H4 շարունակությունը, որն ապահովում է ավելի բարդ խաղ, թերևս արժեր վերցնել նախ փիղ F6, չափսելով փիղը, բայց սևերի մոտ ստեղծելով կրկնապատված զինվորներ, որից հետո նոր թագուի H4 քայլով, երևի թե պետք է համարենք դիրքը հավասարին մոտ, հավասար հնարություններով։ Թագուի H4, փիղ E7 իհարկե, եւ Գարի Պիլսբերին ընտրում է շատ պատասխանատու երկար փոխատեղում քայլը, այսպիսով առաջարկում է գնալ տարբեր կողմ կատարած փոխատեղումներով դիրք, որտեղ, ինչպես գիտենք, ամենակարևորը ով ավելի շուտ կհասնի հակառակորդի արքային։ Այս պահին նավակը դեմեկում կանգնած նայում է սև թագուհուն և դա է պատճառը, որ առաջին իսկ պահին սևերը խաղում են թագուի A5։ D5-ի զինվորը դեռ պաշտպանված է, սպիտակները շարունակում են զարգանալ E3։ Լասկերը նա խաղում է փիղ D7, ըստ E8-ի նկատի ունենալով, որ նավակը տեղափոխելով C8, իրենք առաջինը կսկսեն անհանգստացնել սպիտակ արքային, արքա B1, տիպիկ քայլ, և H6, ինչը որ նշվեց։ Պիլսբերին առայժմ փողով քայլ չի կատարում, հասկանում ենք ինչու, նավակը հաշուտի անպաշտպան է, հետևաբար հաշվեցի զինվորը նշեցինք կապի տակ, և խաղում CD, CD այնուհետև ձին տեղադրում D4 դաշտում, մեկուսացված զինվորի դիմաց։ Կարճ փոխատեղում վերջապես, իհարկե այս քայլը կատարելիս սևերը պետք է հաշվի առնեին փիղ հաշվեց զոհաբերությունը, ինչը հաճախ է լինում այսպիսի դիրքերում, ինչը հաշվարկել էր Էմանուել Լասկերը, փիղ հաշվեց զոհաբերությունը, ձեռնտու է սևերին, ժ-H, թագուի վերցնում է H6, և երևի թե ժ-5 դաշտի կարևորությունն է ստեղ պետք է ընդգծել, ինչը ձի E4 քայլով սևերը վերցնում են ժ-5 դաշտը, սպիտակները չունեն հարձակում արքայի վրա, թագուհուն կարելի ասել ոչ մի խաղակար չի կարողանում օգնել հարձակվել սև արքայի վրա, իսկ այն սևերը իրենք E4-ի ձիով հարցակվել են F2 զինվորի վրա, բայց կարևորը դա չէ, ավելի կարևորը այն հանգամանքը, որ սև ձին, եթե C3-ի վրա փոխանակում իրականացնի, ապա սպիտակ արքայի մոտ ավելի մեծ խնդիրներ կառաջանան։ Իսկ եթե սպիտակները վերցնեն ձի E4, ապա D-E, և շուտով սևերը ուղղակի թագուիներ կմոտեցնեն պաշտպանությանը, և ֆիգուրայի առավելությամբ սևերը խաղան հաղթանակի համար։ Եվ հետևաբար փիղ H6 քայլը իհարկե չի արվել։ Չէին կարող սպիտակները նաև խաղալ փիղ F4, նշեցինք մենք, որովհետև հիմա արդեն բաց հարձակմամբ նորից ձին E4-ի ստեղծում է նույն խնդիրները սպիտակների համար, փիղը հարձակվում է H4 թագու վրա, և ստեղ շարունակելու հնարություններ սպիտակները չունեն, կամ կկրեն նյութական կորուստներ, կամ կհայտնվեն ուժեղ հարձակման տակ։ Փիղ վերցնում է F6, հաստացի միակ քայլն է, փիղ F6 և թագուի H5, և ձի վերցնում է D4 ED-ից հետո, ահա ցեգիցը բացված է, բայց նախ և առաջ պետք է պաշտպանել D5-ի զինվորը, փիղ E6 և F4, թվում է ամեն ինչ պլանավորած է սպիտակների մոտ, նրանք F5 քայլով ուզում են անհանգստացնել սևերի սպիտակադաշտ փղին, բայց նավակ C8, նավակը տեղափոխվում է բացկից, և մասնակցում հարձակմանը, F5 հարձակում փղի վրա, սևերը խաղում են նավակ վերցնում է C3, սա տիպիկ զոհաբերություն է որակի, որը հանդիպում է մի շարք սկզբնախաղերից առաջացած դիրքերում, որտեղ փոխատեղումներ կատարված են հակառակ կողմեր, ապա կարելի է համարել, որ այս նավակ C3 զոհաբերությունը հեշտ որոշում է, եթե օրինակ սպիտակները խաղան B-C, այսինքն ընդունեն որակի զոհաբերությունը, ապա թագուի վերցնում է C3,
սևերը նույնիսկ առաջարկում են փիղը հարվածի տակ, ու սևը եթե ընդունում է նաև այդ փիղի զոհաբերությունը, ապա թագուի B4 շախ նախ, նկատենք, որ սպիտակ արքան եթե գա C-գից, ապա նավակը կմոտենա C8, շախ կայտարի և այսպիսի դիրքերը իհարկե ավարտվում են մատով, օրինակ եթե արքա D3, ապա թագուի վերցնում է D4 շախ, արքա E2, նավակը կմիանա գրոհին, արքա F3, ու եթե մատել չլինի, ապա սևերը կշահեն նախ նավակը շախ և այնուհետև հաշինգի թագուհին, ու նրանք հաղթում են։ Ու եթե այս տարբերակը դիտարկում ենք, պետք է դիտարկել միայն արքա A1, ապա նավակ C8, այս քայլն ավելի ուժեղ է, քան փիղ վերցնում է D4-ը, որովհետև մատային գրոհ են կազմակերպում սևերը, կարելի է նաև փիղ D4-ը վերցնել։ Եվ նույնիսկ եթե F7-ի զինվորը վերցնեն, արքա F8, մատային գրոհից պաշտպանություն սպիտակները չունեն։ Փորձենք թագուի G4, ապա նավակ C2, և նկատելի է, որ ոչ մի ֆիգուր չի կարողանում օգնության հասնել արքային։ Նավակ B1, թագուի C3 և մատ հաջորդ քայլին։ Այս տարբերակները, եթե սպիտակները ընդունեին որակի զոհաբերությունը, բայց նրանք նավակ C3-ին խաղում են F-ը, չեն ընդունում նավակը, ու ահա լասկերի հաջորդ քայլը, որի տարբերություն նավակ վերցնում է C3-ի, հավական դժվար էր գտնել, նավակ A3, ուժեղ քայլը։ Այս քայլով սևերը հարձակվում են A6-ի զինվորի վրա և այսպիսով ստիպում հիմա արդեն սպիտակներին ընդունել նավակի զոհաբերությունը։ Պիլսբերին նախ վերցնում է F7-ի զինվորը, նավակ վերցնում է F7, այնուհետև վերցնում A3-ի նավակը։ Եվ հիմա սևերը պետք է ցույց տան, որն էր նավակի զոհաբերության միտքը։ Թագուի B6 շախ նախ։ Մենք արդեն գիտենք, որ արքան չի կարող տեղափոխվել C-գից, շատ արագ նավակը կմիանա գրոհին և մատով կավարտվի, իսկ եթե փիղ B5 են խաղացել Պիլսբերին, իսկ եթե խաղա արքա A1, ապա փիղ վերցնում է D4 շախ, միակ քայլը նավակ վերցնում է D4, թագուի վերցնում է D4 շախ, արքա B1, քայլերից հետո նորից սպիտակների արքան ամբողջովին բացված դիտքում է և ամեն ինչ պետք է ավարտվի մատով, ավելի ճշգրիտ է ստեղ հաղթել թագուի E4 քայլով, արքա A1 և թագուի E1 շախ, սևերը ունեն այսպիսի հնարավորություն խաղը շարունակել շախերով, արքա B2, նավակ F2 շախ, արքա B3, թագուի B1 շախ, արքա C3, թագուի B2 շախ և իհարկե մատ պետք է լինի, արքա D3, թագուի D2 մատ։ Եվ այսպես, նկատի ունենալով այս տարբերակը, սպիտակները նախընտրում են վերադարձնել առավելության մի մասը, փիղը, տեղադրելով B5 դաշտում։ Եվ թագուի B5-ից հետո հիմա արդեն սևերի թագուին հարցակված չէ D4 զինվորի վրա և արքան կարող է տեղափոխվել A1 դաշտ, ի տարբերություն նախորդ տարբերակի, փիղ վերցնում է D4 քայլ չկա։ Լասկերը խաղում է իհարկե նավակ C7, նորից ինչպես մի շարք տարբերակներում, նավակի միացումը հարցակմանը որոշիչ դեր պետք է խաղա։ Նավակ D2 պաշտպանվում են նավակ C2 քայլից, և լասկերը խաղում է այստեղ նավակ C4։ Պետք է նշել, որ նախորդ քայլին, երբ լասկերը կատարեց նավակ C7 քայլը, ինչը ինքը նախատեսել էր բոլոր տարբերակներում, իրականում դիրքի լավագույն քայլը չէր, և այստեղ լասկերը ուներ մի փոքրիկ բաստողում։ Շատ ավելի ուժեղ կլիներ խաղալ թագուի C5, խնդիր ստեղծելով D4 զինվորի համար, ինչը սպիտակները կարող են պաշտպանել միայն թագուով, օրինակ թագուի G4 և նավակ E7 քայլից հետո, եթե նավակ F1, ահա նավակ E4 և խաղավարտում է թագուի C2 քայլից հետո, այստեղ շատ գեղեցիկ մի վերջաբան կարելի է ցույց տալ, երբ սպիտակ թագուին կմոտենա B3 և թվում թե կպաշտպանի կարևոր դաշտերը, թագուների փոխանակմամբ նույնիսկ
կստանա առավելություն սպիտակը, սևը ունի այսպեսի հրաշալի քայլ, նավակ վերցնում է d4, թագուի զոհաբերություն եւ թագուի վերցնում է c2-ից հետո նավակ վերցնում է d1 կրկնակի շախ, այսինքն մատ։ Արքան փախչելու դաս չունի։ Նավակ c7-ին Պիրսբերգին պատասխանում է նավակ d2, պաշտպանում է նավակ c2-ից։ Նավակ c4 նորից խնդիրը ստեղծում է d4 զինվորի համար, նավակ d1 սպիտակները պետք է ուրախ լինեն, որ վերջապես h1-ի նավակը մասնակցում է խաղին։ Լասկերը խաղացել է նավակ c3, սա նույնպես բաց թողում էր, սակայն այս պարտիայում բաց թողումը վերջին կատարում է Գարի Պիրսբերգին։ Նա թագուի c4, թագուի f5, թագուի c4 քայլերից հետո կատարում է ոչ թե արքա b1 քայլը, որով կպաշտպանվեր նավակ c1 սպառնալիքից եւ նույնիսկ կստանար առավելություն ու քաղար հաղթանակի համար, ասենք թե նավակ a3-ից հետո, որովհետեւ նավակ c1 հաջորդ քայլին արդեն b գծից նույնիսկ կարող է պաշտպանվել մյուս նավակը եւ սպիտակ արքան բոլոր խնդիրները լուծում է։ Պիրսբերգին խաղում է արքա b2։ Տարբերությունը այն է, որ հիմա նավակ վերցնում է a3 քայլից հետո, գուցե Պիրսբերգին չէր տեսել այս զոհաբերությունը, նկատենք, որ այս պարտիայում երկրորդ անգամ է նավակ զոհաբերվում a3 դաշտի վրա։ Ի տարբերություն արքա b1-ի դիրքի, a2-ի զինվորը պաշտպանված կլիներ նավակով։ Օրինակ, եթե սպիտակները խաղան թագուի c2, ապա կհետևի թագուի վերցնում է a2, արքա c1, այս դեպքում թագուի a1 շախ եւ թագուի b1-ին նավակ c3 շախ, նավակ c2-ին այն նույն փիոժեինգը խաղակավարտի, սպիտակները կորցնում են թագուի, նավակ d2, փիղ վերցնում է d2, արքա վերցնում է d2 եւ թագուի b1 սևերը հաղթում են։ Ահա այս նավակ a3 քայլից հետո պետք է համարել, որ սպիտակներն այլևս փրկվել չեն կարող։ Եթե արքա b1, ապա փիղ վերցնում է d4, ահա գաղտնիքը նրանում է, որ սպիտակները չեն կարող վերցնել փիղը, կհետևի թագուի a2, նավակ c3 ու սպիտակների նավակը d2-ում չէ, ստիպված թագուին դնում են հարվածի տակ եւ մատ։ Վերադառնանք ահա այս դիրքին, որտեղ նավակ a3-ից հետո թագուի եւ այդ շախ արքա h7, Պիրսբերգին ընդունում է նավակի զոհաբերությունը, արքա վերցնում a3, ինչ ավարտվում մատով, թագուի c3 շախ, արքա h4, b5 եւս մեկ զոհաբերություն, բայց այս անգամ զինվորի արքա վերցնում է b5, թագուի c4 շախ, միակ դաշտն է արքա h5 եւ փիղ d8, սպիտակները հանձնվեցին, միայն թագուի b6 կարող են խաղալ, որից հետո մատ կստանան։ Նշեմ, որ ինքը Էմանուել Լասկերը պարտիան համարում է իր լավագույն խաղացած պարտիաներից մեկը։ Հարգելի շախմատասերներ, նախորդ հաղորդմանը մենք ձեզ ներկայացրել էինք Ստեյնիցի կազմած էտյուդը, որտեղ սպիտակները պետք է հաղթեն, եւ հիմա ներկայացնում ենք պատասխանը։ Այս դիրքում սպիտակները պետք է խաղան h7, սև արքան ունի երկու հնարավորություն։ Եթե խաղա արքա h8, ապա մատ կստանա մի անգամից փիղ f6 քայլով, հետեւաբար պետք է խաղալ արքա g7 եւ h8 թագուհի շախ։ Սևերը պետք է վերցնեն թագուհին, արքա f7։ Սպիտակները թողնում են փիղը հարվածի տակ, վերցնելու դեպքում մատ կհայտարեն 3 քայլից՝ g7, արքա h7, g8 թագուհի, արքա h6, թագուհի g6 մատ։ Հետևաբար սևերը պետք է ընտրեն այլ շարունակություն, միակ այդպիսի քայլը նավակ f1-ն է, որովհետև սպիտակները նաև սպառնում են փիղ f6 մատ։ Ինչինի պատասխան փիղ f6 միևնույնն է կատարվում է, նավակ վերցնում է f6 միակ քայլ, արքա վերցնում է f6, արքա g8, որից հետո սպիտակները թագուի կստանան g7, արքա h7, արքա f7 եւ կհաղթեն։ Ներկայացնենք նաև Էմանուել Լասկերի ստեղծած էտյուդներից մեկը, ահա այն, որի պատասխանը մենք կցուցադրենք հաջորդ հաղորդմանը։ Սպիտակները սկսում են եւ հաղթում։ Այսօր այսքանը, ցտեսություն։